Նախ Հայաստանի ենթակառուցվածքների բարեփոխումները եւ ընդհանրապես լոգիստիկ ամբողջ տրամաբանությունը արմատական փոփոխություն ենթարկելու համար, որպեսզի Հայաստանը դառնա միջազգային ու բեռնափոխադրումների առնվազն ակտիվ գոտի, եթե այսպես ենք մենք նայում, մենք պետքա մի հարավում նայենք Բանդար Աբբասը, հյուսիսում նայենք երեք նավահանգիստները, որոնք որ առաջի երկուսը մեր տրադիցիոնալ այն նավահանգիստներն են, որոնցից որ օգտվում ենք, Փոթին եւ բանը, Փոթին եւ Բաթումին, եւ հեռանկարում մենք ունենք Անակլիայինը, որը Չինաստանի ներդրումներով պետք է ավարտին հասցվի մոտակա կարճաժամկետ, միջնաժամկետ հեռանկարում։ Մենք այս երեք նավահանգիստներին հյուսիսում եւ Բանդար Աբբասին հարավում այդ հասանելիության համար պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մենք ունենանք թե երկաթգծային, թե ավտոմայրուղային բաներ, լոգիստիկ ուղիներ։